հարտավարության հարգելի մասնակիցներ, իրավատի մատուցած են քրեական գործի դատական Նախ եւ առաջ ես կրկին հայտնել եմ քաղաքացիներ եւ արդեն ազատներ եւ ազատներ հարգելի դատարան։ Այս ժամանակ հարգելի դատարան գտնում եմ, որ դատականության հետազոտված ապացուցներով նույն պաշտպանին առաջադրված մեղադրանքը հետևից է, դեռ ավելին ապացուցված է նրա ամեղությունը, և նրա նկատմամբ պետք է կայացի արդարացման դատավարությունը։ Այսպես. Կամա Յաշայի Խաչատրյանի և Ենիս Սամբաստանյանի մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Անկախ Քրեական Հանրապետության 112 հոդվածի 2-րդ մասի 6-րդ և 14-րդ կետերով, 113 հոդվածի 2-րդ մասի առաջին և 3-րդ կետերով և 114 հոդվածի այն բանի համար, որ նրանք ռեստորանային համալիրի բակում գտնվող ավտոկայանատերը են ուղեկցել և ընդհանուր միասնական դիտավորության դիտակցելով մեկը մյուսի գործողությունները և մեկը մյուսի գործողությունները լրացնելով, միասին ծեցի ենթարկել Վահե Աբիտյանին, Արտակ Բայաձյանին, Գարիկ Սողոմոնին, Հարտեզ Աղաթյանին և Էդգար Նիկոյանին, ինչի հետևանքով Վահե Աբիտյանին դիտավորության պատճառով են կյանքի համար վտանգավոր բազմաթիվ մարմնական վնասվածքներ, որոնք ինչպես առանձին-առանձին, այնպես էլ միասին վերցրած նրա առողջությանը պատճառել են ծանր վնաս։ Հարցությամբ առաջացնելով վերջինիս նման, Հարտակ Բայաձյանի և Գարիկ Սողոմոնի առողջությունը դիտավորության պատճառով է միջին ծանրության վնաս առողջության տևական քայքայումով, իսկ Արկադի Աղաջյանին և Էդգար Նիկոյանին թեթի արդյունքում մարմնական վնասվածքներ չեն պատճառել։ Նկատելով, որ պաշտպանական կողմի ի սկզբանե պարճ էր մեղադրանքի էությունը, մենք խնդրեցինք պարզաբանել այն, որի կապակցության մեղադրող դրությանը մեղադրանքը պարզաբանած հետևյալ կերպ։ Այստեղ մենք գործ ունենք հանցակցության ինստիտուտի հետ, հանցակցության ինստիտուտի տեսակի հանդիսանում համակատարումը, համակատարման համար պահանջում է, որպես ունենանք մեկից ավելին կատարողների համար քրեական իրավունքի տեսությունը դասագրքային մակարդակով նշում է, որ պարտադիր է հանցակազմի օբյեկտի կողմը բոլոր գործողությունների կատարումը։ Օբյեկտի կողմի գործողությունը մի մասի կատարումը կատարողների կողմից արդեն իսկ բավարար է, որպեսզի մենք ունենանք համակատարման երանակով հանցագործություն։ Ես այն գործով ձեր բերված ապացույցների հիմնա վրա հիմնավորել, որ 6 մեղադրյալները միասնական դիտավորություն ունեցել, դեպի ենթարկվել 5 անձանց։ Հարգելի դատարան, ուզում եմ սկզբում խոսել մեղադրանքի մասին, քանի որ ինչպես սկզբում, ապա ընթացքում և ի վերջո վերջում ինձ այդպես էլ անհասկանալի էր մեղադրանքը, ու ոչ մեկ այդպես էլ ոչ դատավարության ընթացքում չկարողացա պարզաբանել, թե ում գործողություններն եմ լրացրել և ինչպես եմ լրացրել այդ գործողությունները։ Հարգելի դատարան, երբ մեղադրողը ընթերցում էր իր ճառը, այնպիսի տպավորություններ, որ մեղադրողի համար 1 տարի ու կես տևողություն ունեցած դատավորությունը ընդհանրապես չէր էլ եղել, և ինչ գրված էր մեղադրական եզրակացության մեջ, նույնը գրված էր մեղադրողի ճառի մեջ, միտումնավոր պլանավորած մեկը մյուսի գործողությունները լրացնելով, չանդրադառնալով դատականության ընթացքում ձեռք բերված բազմաթիվ ապացույցների կես մեկին։ Հարգելի դատարան, երբ դատականության ընթացքում տուժողները պատասխանում էին մեր պաշտպանների հարցերին, մեղադրանքի կողմը բազմիցս առարկում էին, պատճառաբանելով, որ տուժողը պետք է ենթադրության պատասխանի պաշտպանների հարցերին, սակայն մեղադրողը մեղադրանքի հիմքում դրել է հենց Արտակ Բայազյանի ենթադրությունները։ Տեսել եմ ավտոկայանատեղիում, չեմ տեսել խփելուց, բայց խփել է։ Հարգելի դատարան, սրանք զուտ ենթադրություններ են, որը մեղադրողը դրել է մեղադրանքի հիմքում չունենալով ոչ մի ուղիղ ապացույց։ Մեղադրանքի մեջ տեղի գցել նաև Դավիթ Ադամյանի նախաքննական ցուցմունքը, բայց ես ավելի ուշ կանդրադառնամ դրան։ Հարգելի դատարան, Նորայր Հայրապետյանի, Արթուր Բաբլոյանի և Գարիկ Մարգարյանի դատարանում տված ինքնախոստովանական ցուցմունքները մեղադրողը համարեց ոչ արժանահավատ։ Պատճառաբանություններ չունենալով իր ասացների համար մեղադրողը փորձեց ինչ-որ արհեստական հակասություններ ներկայացնել դատարանին։ Չնայած այն բանի, որ մեղադրանքի կողմը պետք է դատարանին ներկայացնի Ամբաստանյանների մեղքը, ապացույցներ, փաստեր և հանգամանքներ, ուստի ապացույցների բացակայության և մեղադրողի նման դիրքորոշման պատճառով ես կփորձեմ դատարանին ապացուցել հակառակը, իսկ ավելի կոնկրետ իմ անմեղությունը։ Հարգելի դատարան, քանի որ մեր պաշտպաններն արդեն իսկ ներկայացրել են տուժողների տարբեր ժամանակահատվածներում տված ցուցմունքների բազմաթիվ հակասություններ, ես ուղղակի դատարանի ուշադրությանը կներկայացնեմ դրանցից մի քանիսը։
Սկսեմ Արկադի Աղաջանյանի ճանաչման ներկայացման ժամանակ տված ցուցմունքից, որը տեղի ունեցել 2012 թվականի հունիսի 22-ին, այսինքն դեպքից 4 օր անց։ Մեր ունեն բառացի ճանաչվում շարքի ձախից 3-րդ կանգնած տղամարդուն, նրան տեսել է 2012 թվականի հունիսի 17-ին հարսնակար ռեստորանի ավտոկայանատերում։ Մատնացույց անելով ձախից 3-րդ տեղում կանգնած տղամարդուն, Արկադի Աղաջանյանը հայտարարեց, որ 2012 թվականի հունիսի 17-ին իր կողմից մատնացույց արված տղան իր ընկերներին ծեծը ենթարկող անձանցից է եղել, սակայն չի հիշում, թե ում է հարվածել իր ընկերներից։ Կրկնում ևս մեկ անգամ, թե ում է հարվածել իր ընկերներից։ Այսինքն, հարգելի դատարան, իր ճանաչման ցուցմունքում Արկադի Աղաջանյանը հայտնում է, որ ծեծի են ենթարկվել իր ընկերները, ոչ մի բառ չնշելով իր մասին։ Ապա առերեսման ժամանակ, որը տեղի ունեցել 2012 թվականի հուլիսի 35-ին, այստեղ արդեն չգիտես ինչպես Արկադի Աղաջանյանը հանկարծ հիշում է, որ իրեն էլ են ծեծի ենթարկել այդ օրը ավտոկայանը տեղիում, մեջբերում են բառացի։ Իմ հետ առերես հարցաքննվող Արման Խաչատրյան, ես ձեզ ճանաչում եմ, ձեզ տեսել եմ սույն թվականի հունիսի 17-ին ժամը 22-ից մինչև 22:40-ի սահմաններում հարսնակար ռեստորանային համալի ավտոկայանատեղիում, ինձ և իմ ընկերներին ծեծի ենթարկող անձանց մեծ, արդեն ծեծվողների շարքում նշելով նաև իր անունը։ Ապա հետագայում դատարանում լրացուցիչ հարցաքննության ժամանակ նույն Արկադի Աղաջանյանը արդեն հայտարարում է, որ 6 ամբաստանյաններից ոչ մեկ իրեն չի ծեծել, 6-ից ոչ մեկին չի տեսել իր ընկերներին ծեծելիս կամ հարվածելիս, և ոչ մեկի դեմ բողոք չունի։ Եվ այս ամենը դուրս է մնում մեղադրողի տեսադաշտից։ Հարգելի դատարան, անցնելով առաջ ուզում եմ անդրադառնալ ուժեղ Գարիկ Սողոմոնյանի տված հակասական ցուցմունքներին, սկսեմ ճանաչման ներկայացման ցուցմունքից, որը տեղի ունեցել 2012 թվականի հունիսի 22-ին, մեջբերում եմ բառացի, ճանաչում եմ շարքից ձախից առաջինը կանգնած տղամարդուն, նրան տեսել է 2012 թվականի հունիսի 17-ին հարստակար ռեստորանային համալիրի ավտոկայանատեղիում, որը այդ օրը նշված վայրում հավաքված տղաների մեջ էր, որոնք ավտոկայանատեղիում ծեծի են ենթարկել իրեն և իր ընկերներին։ Հայտարարեց մատնացույց առած տղամարդը իր և իր ընկերներին ծեծողների մեջ էր։ Բացի այդ, նա հայտարարեց, որ չի տեսել իր մատնացույց առած տղամարդը որևէ մեկին ծեծել, հարվածել է, թե ոչ։ Ապա հետագայում իսկ ավելի կոնկրետ առերեսման ժամանակ, որը տեղի ունեցել 2012 թվականի հուլիսի 31-ին, տուժող Սողոմոնյանը արդեն ասում է մեկ այլ բան, մեջբերում եմ բառացի, ճանաչում եմ ինձ հետ առերես հարցաքննվող Արման Խաչատրյանի։ Արմանը 2012 թվականի հունիսի 17-ին իր ընկերների հետ ժամը 22:30-ից մինչև 23-ի սահմաններում հարսնակար ռեստորանի բակում ծեծի է ենթարկել ինձ և իմ ընկերներին։ Այսինքն, հարգելի դատարան, տուժող Գարիկ Սողոմոնյանը ճանաչման ժամանակ հստակ նշելով, որ չի տեսել իր մատնացույց առած տղամարդը որևէ մեկին ծեծել, հարվածել է, թե ոչ, հետագայում արդեն մեկ ամիս անց առերեսման ժամանակ ասում է մեկ այլ բան, իսկ ավելի կոնկրետ, որ ես 2012 թվականի հունիսի 17-ին հարսնակարի բակում ծեծի եմ ենթարկել իրեն և իր ընկերներին։ Սակայն հետագայում արդեն դատաքննության ընթացքում և թե լրացուցիչ հարցաքննության ժամանակ նույն տուժող Գարիկ Սողոմոնյանը պատասխանելով թե իմ և թե իմ պաշտպանի հարցին ի վերջո տեսել է արդյոք 2012 թվականի հունիսի 17-ին հարսնակարի ավտոկայանատեղում տեղի ունեցած կռվի ժամանակ, թե իրեն և թե իր ընկերներից որևէ մեկին ծեծել կամ հարվածել եմ ես, թե ոչ, Գարիկ Սողոմոնյանը բազմիցս պատասխանեց ոչ, ինքը նման բան չի տեսել։ Սա նույնպես դուրս է մնում մեղադրողի տեսադաշտից ու անցնելով առաջ, հարգելի դատարան, ուզում եմ խոսել մի փոքր ավելի շատ Էդգար Նիկոյանի բոլոր ցուցմունքների մասին, որոնք հակասում են միմյանց։ Մեջբերում եմ Էդգար Նիկոյանի տված առաջին ցուցմունքից մի հատված, որը տուժողը տվել է 2012 թվականի հունիսի 19-ին։ Երբ հասա դուրս, նկատեցի, որ վայի քթից արյուն է գալիս, և հասկացա, որ մատուցողը նրան հարվածել էր։ Այդ պահին մեզ մոտեցավ մի տղա և մտնելով Արկադի թևը ասաց, որ մատուցողին իրենք կպատժեն, խոսելով համոզելով տարավ ավտոկայանատեղի մոտ։ Այդ ընթացքում ես, Արտակը, Վահեն և Գարիկը նույնպես քայլում էինք նրանց հետևից, իսկ մեր շուրջը հավաքվեցին մոտ 10-ից 15 հոգի տղաներ, և երբ հասանք ավտոկայանատեղի, այդ տղաները միանգամից սկսեցին հայհոյանքներ տալ և ձեռքերով ու ոտքերով հարվածներ հասցնելով ծեծի ենթարկեցին Վահեին, Արտակին, Արկադին և Գարիկին։ Հարգելի դատարան, այս հատվածի մեջ ես դատարանի ուշադրությանը կներկայացնեմ երկու հակասություն՝ տուժողի հետագայում տված ցուցմունքների հետ կապված։ Նախ, չգիտես ինչու տուժողը իր
Առաջին ցուցմունքում բոլորդ էլ լսեցիք, որ բառացի նշում է, թե ինչպես են ինքը, Վահեն, Արտակը, Արկազն ու Գարիկը միասին գնացել ավտոկայանատեղի։ Ապա հետագայում բազմիցս անգամ դատականության ընթացքում ասում է, որ ինքը այնտեղից Վահեին տարել է զուգարան լվացվելու, ապա հետո նոր ինքն ու Վահեն գնացել են ավտոկայանատեղի և միացել են արդեն ավտոկայանատեղում հավաքվածներին, որոնք կարծես թե սպասում էին մեզ, որ գանք ու սկսեն մեզ ծեծել։ Անցնեմ երկրորդ հակասությանը, հարգելի դատարան, ինչպես արդեն լսեցիք, ուժողի ցուցմունքը Նիկոյանը իր ցուցմունքում նշելով ծեծի ենթարկված ընկերների անունները մի բառ անգամ նորից չի նշում իր ծեծի ենթարկվելու մասին, ապա հետագայում արդեն դատականության ժամանակ բազմիցս հայտնում է, որ իրեն էլ են ծեծի ենթարկել և միայն վերջում լրացուցիչ հարցականության ժամանակ նշում է, որ իրեն չէին ծեծում և ինքը հարվածներ է ստացել գլխի շրջանում և մարմնի մասերին Արկադի Աղաջանյանին հարվածներից պաշտպանելու ժամանակ։ Հարգելի դատարան, ուզում եմ ներկայացնել Նիկոյանի առաջին ցուցմունքից ևս մի հատված, բառացի մեջ բերում եմ։ Այդ տղաները խառը հարվածում էին, ովում կարողանում էր ոտքերով և ձեռքերով հարվածները հասցնում, և այնպիսի վիճակ էր, որ ես նույնիսկ չէլ հասցնի և չկարողացա էլ ինչ որ բան անել, ինչ որ մեկին հարվածել և այդ ծեծկրտուքը մի բա դադարեց։ Դուժովը, հարգելի դատարան, դուժողի այս բառերը ևս մեկ անգամ ապացուցում են, որ Էդգար Նիկոյանը ոչ մի բան չի արել և ոչ մի բանի էլ չի մասնակցել, որն էլ բազմիցս ես պնդել եմ դատարանում։ ԵՒս մեկ անգամ ավելորդ չեմ համարում խոսել Էդգար Նիկոյանի ճանաչման ներկայացման ցուցմունքների մասին։ Հարգելի դատարան, ներկայացնում եմ Նիկոյանի ճանաչման ցուցմունքը, որը կատարվել է 2012 թվականի հունիսի 22-ին, բառացի մեջ բերում։ Ճանաչում եմ շարքիս 4-րդ կանգնած տղամարդում, նրան տեսել եմ 2012 թվականի հունիսի 17-ին հարսնակար ռեստորանի ավտոկայանատեղում ծեծ կրտուկի վիճաբանությունների ժամանակ։ Իր մատնացույց առած տղամարդուն չի տեսել որևէ մեկին հարվածելիս, երբ նկատել է վերջինս հանգիստ կանգնած է եղել։ Եվ հետո արդեն դատականության ժամանակ Էդգար Նիկոյանը արդեն հայտնում է, որ ինքը այդ ժամանակ մարմնով փակում էր Արկադի Աղաջանյանին և հարվածները ընդունում էր իր վրա, դրա պատճառով էլ չէր կարող տեսնել իմ գործողությունները։ Ինչպես հայտնի է արդեն դատավարության բոլոր մասնակիցներին, Էդգար Նիկոյանը իմ դատականության ընթացքում տված հարցին տերես Նիկոյանի հասկացության ինչ է նշանակում վիճաբանություն և ծեծկրտուկ բառերը, դուժողը հստակ պատասխանեց, որ այդ բառերը նշանակում են կռիվ և ծեծ։ Հարգելի դատարան, իմ կարծիքով դատականության բոլոր մասնակիցներին էլ պարզ էր, որ դուժողը հստակ հասկանալով այդ բառի իմաստը և հստակ նշելով ժամանակահատվածը հայտնել է կռվի ժամանակ իմ կատարած գործողությունները, այսինքն իսկ ավելի բառացի հանգիստ կանգնած լինելը։ Հարգելի դատարան, Էդգար Նիկոյանի և Արկադի Աղաջանյանի կռվին չմասնակցելու հանգամանքը ապացուցում է նաև նրանց չստացած վնասվածների եզրակացությունը, որը տվել է փորձագետը։ Պարտադիր չի ունենալ իրավաբանական կրթություն, որպեսզի հասկանալ, թե ինչքան անտրամաբանական են դուժողի ներկայացրած ծեծի հանգամանքները, այդ ծեծի ժամանակահատվածը 10-ից 15 րոպե և ծեծողների քանակը 15-ից 20 հոգի։ Որ գիտակից մարդու տրամաբանության մեջ կմտնի նման իրավիճակ, մարդու ծեծեն ընդ որում գետին ընկած վիճակում 15-ից 20 հոգով 10-ից 15 րոպե և ոչ մի վնասվակ չպատճառել։ Հարգելի դատարան, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Էդգար Նիկոյանին անգամ իմ 3 տարեկան տղան էլ 15 րոպե չէ, անգամ 2 րոպե գետնի վրա ընկած ժամանակ ոտքերով հարվածներ հասցնել, եթե որ ոչ լուրջ, ապա թեթև մարմնական վնասվածներ կհասցներ, ոնց կարելի է պատկերացնել նման իրավիճակ, որ մարդուն ծեծեն գետնի վրա ընկած և ոչ մի քերծված, ոչ մի կապտուկ, էլ չեմ խոսում լուրջ վնասվածների մասին։ Իսկ Նավոյանը, որը հարցակննվեց որպես վկա դատարանում, պաշտպաններին տված հարցին, թե Նիկոյանի և թե Աղաջանյանի արտաքինից ինչ-որ բան զգացվում էր, որ նրանք կռվի մասնակցել են, թե ոչ, Նավոյանը պատասխանեց, որ ոչ Նիկոյանի հագուստներն էին պատրված կամ կեստոտված և ոչ էլ Արկադի Աղաջանյանի, որը կվկայեր ինչ-որ չափով նրանց մասնակցությունը իրանց ներկայացրած ծեծին։ Հարգելի դատարան, ավելացնեմ նաև, որ Նիկոյանը փայլուն հիշում էր և չէր կարող չհիշեր ինձ այն ժամանակ, երբ նրան ասեցի, որ ընկերը չէ տանի լվացվելու և անգամ մի քանի քայլով ուղեկցելով ցույց տվեցի զուգահանի տեղը, այնուամենայնիվ միտումնավոր կերպով չհայտնեց դրա մասին դատարանին, դե բնականաբար իմ կարծիքով ոչ իր խելքով, այլ Եգորյանի սցենարով
Նշեց, որ միայն ձերն է տեսել զուգահանի տեղը ցույց տվող մարդուն. Հարգելի դատարան, ճառի սկզբում ես իզուր չէր, որ նշեցի, որ ճառը ամբողջությամբ պատրաստել եմ ես, քանի որ հարգելի դատարան, ես առանց իրավաբանական կրթության եւ մասնագիտական փորձի, որ իմ կարծիքով հասկացել եմ եւ դուրս եմ գրել այս բոլոր հակասությունները, զարմանալի է, թե ինչպես նախաքննական մարմինը, իսկ հետո արդեն մեղադրողը չեն նկատել այս հակասությունները, ոչ ոք չի կարող հասկանալ, թե ինչպես կարելի է անտեսել այս բազմաթիվ հակասությունները, ՎԿՆ-ի դատարանում տված ցուցմունքները, դատաքննության ժամանակ պարզված նոր հանգամանքներն ու ապացույցները եւ հիմնվելով միայն նախաքննության ընթացքում ձեռք բերված սուտ եւ իրականությանը չհամապատասխանող ցուցմունքների վրա կառուցել մեղադրանք, ինչ որ արել են մեր երկու մեղադրողները։ Հարգելի դատարան, ինչպես արդեն նշեցի, նաեւ մեր պաշտպանները, մեղադրողները ուղղակի անտեսելով ամեն ինչ, փորձել են նման կերպ միայն բավարարել որոշ մարդկանց պահանջները, շրջանցելով արդարությունը։ Հիմա ուզում եմ խոսել մեղադրողի ևս մեկ բաստողման մասին, հարգելի դատարան։ Ես չգիտեմ, թե ինչ փաստերով է առաջնորդվել մեղադրողը եւ ինչ ապացույցներով է փորձել որակել իմ գործողությունները եւ իմ գործողություն, որ գործողությունն է համարել միտումնավոր պլանավորած ինչ որ մեկի հետ կամ ընդհանրապես կա ինչ որ մեկը, որ տրամաբանական կհամանի այն, որ նախորդ ծեծը պլանավորած մարդը սկզբում ցույց տա առնահոսող մարդուն լվացանի տեղը, որպեսզի նա կանգնեցնի արյունը, հետո լվացվի, ապա հետո նոր մի քանի րոպե անց միտումնավոր նախորոք պլանավորած ավտոկայանատեղին ծեծի ենթարկի նույն մարդուն, ուղղակի բոլոր տրամաբանություններից դուրս է։ Հիմա ուզում եմ խոսել հարգելի դատարան, ամբաստանյան Դավիթ Ադամյանի նախաքննական մարմին տված ցուցմունքերի մասին։ Նախ նշեմ, որ 6 ամբաստանյաններիցս միայն Դավիթ Ադամյանից է նախաքննությունը վերցրել 3 անգամ ցուցմունք, բոլորիցս, բոլոր մնացածիցս վերցրել ընդամենը մի անգամ։ Միթե սա ևս չի վկայում, որ այն մասին, որ նախաքննական մարմինը շփվելով Դավիթ Ադամյանի հետ եւ հասկանալով նրա վախի աստիճանը, հենց նրանից է կորզել իրենց պետ եղածը, որն էլ հետագայում օգտագործվել է մեղադրողի կողմից։ Եվ հետո հարգելի դատարան, որքանով որ ես տեղյակ եմ, Դավիթ Ադամյանի տված նման ցուցմունքներից հետո նախաքննական մարմինը պարտավոր էր առերեսում կազմակերպել իմ եւ Դավիթ Ադամյանի միջեւ, որն էլ տեղի չի ունեցել, չգիտես ինչու։ Հարգելի դատարան, Դավիթ Ադամյանի կողմից տված նախաքննական երկու ցուցմունքներն էլ չեն կարող համարվել ապացույց եւ դրվել մեղադրանքի հիմքում, այդ ցուցմունքները սուտ են եւ շինծու են եւ չեն համապատասխանում իրականությանը։ Հարգելի դատարան, ողջ դատաքննության ընթացքում Եգորյանը համենայն դեպս իմ համար ակնհայտ էր, որ տուժողների շահերը չէր պաշտպանում, չգիտեմ ում շահերն էր պաշտպանում, բայց ոչ տուժողների հաստատ։ Նա գործը ուրիշ բանով զբաղվելն էր, նա ընդամենը լրատվամիջոցներին փորձում էր սուտ տեղեկություններ տալ, սուտ իրականությանը չհամապատասխանող բաներ ներկայացնել, դատարանում մեկ այլ բան էր կատարվում, Եգորյանը լրատվամիջոցներին ներկայացնել մեկ այլ բան, այդ միջոցով, լրատվամիջոցների միջոցով փորձում էր հասարակությանը ուղղակի տրամադրելով մեր դեմ ճնշում գործադրել դատարանի վրա։ Մեղադրողի մասով Եգորյանին հաջողվեց այդ անել, հիմա էլ արդեն անցել է ուզումա դատարանի վրա ճնշումը նույն ձևով, նույն բաները կիրառելով։ Ինչ ասես, չասեցին։ Դատարանում Արկադի Աղաժյանը կայնում ասում է, 6 ամբաստանյաններից ոչ մեկ էլ ինձի ու իմ ընկերներին ծեծի չի ենթարկել, ոչ մեկի դեմ բողոք չունեմ։ Նույն օրը Ազատություն ռադիոկայանը հայտարարում է, որ 6 ամբաստանը, Արկադի Աղաժյանը ևս մեկ անգամ այսօր դատարանում պնդեց, որ 6 ամբաստանյաններն էլ ծեծի են ենթարկել իրեն եւ իր ընկերներին։ Նորայր Հայրապետյանը դեռ հենց այն օրը վերջում նոր թարմ օրինակ բերեմ, Նորայր Հայրապետյանը խոսում է մեկ այլ բանի մասին, բոլորը հասկանում են, թե ինչ նկատի ունի սպորտի մասին, սպորտում տեղի ունեցած դժբախտ պատահարների մասին խոսալով, ինչ նկատի ունի, նույն օրը Ազատության ռադիոկայանում խոսում են, որ Նորայր Հայրապետյանը խոսում էր բռնցքամարտի ռինգի մասին։ Խի պարզ չէր, որ Նորայր Հայրապետյանը ինչ էր նկատի ունել։ Ասում էր, որ դեպքը պատահել է, դժբախտ դեպք է եղել, ես չեմ ուզեցի այդքան բան անել։ Ինչ ռինգի մասին է խոսքը գնում։ Ողջ ընթացքում ինչ ասես, չասեցին մեզ։ Էլ հանցագործ, էլ մարդասպան, էլ ոչ ռագործ,
ինչ ասես, չասեցին, ինչ էր ասես, չխոսացին, բայց ինչ առանց իրականությունը, առանց իմանալու ոնտեղ ինչ ա եղել, ոնց ա եղել, մարդ կա, որ ոչ մի բան չի արել, կամ այն անողը ինչից հետո է դա արել, ինչքան համոզ է, խնդրել, ուժողներին հանգստացրել, ասել մի շարունակեք, գնացեք ձեր քեֆը արել, ոչ մեկին բացարձակ չի հետաքրքրում, ընդամենը իրանք ուզում են, որ մարդկանց պատժեն օրենքի ամբողջ խստությամբ, դատապարտեք օրենքի ամբողջ խստությամբ, է ոճրագործ է այդ մարդն, ով որ չի հետաքրքրում, մարդը անմեղա, թե ասենք մեղավոր է, բայց պահանջում է, ցանկանում է, որ պաշտպանեն օրենքի ամբողջ խստությամբ, հա բոլորն էլ մարդ են, դուք էլ եք մարդ մեր նման, ցանկացած է կարա խոսքի նույն հաջողությամբ մի օրից մի օր ոչ մեկ ապահովագրված չի, ես աթոռին այստեղ մեր տեղը ինքը նստած լինի, ու ինչ, այտենց էլ իրանց նման մի քանի օգի ելնենք, այն են անեն են ամենը, ինչ որ իրանք այսօր անում են, այսօր չէ, մի տարի 7 ամիսը արդեն անում են մեր դեմ, մեղադրողներ էլ մի բաներ 13 տարի պահանջումա, որ դատապարտեմ, ինչի համար ես էլ չգիտեմ, ինչի համար, որ սովորական մարդու նման աշելել եմ առավոտը, ասենք գնացել եմ իմ աշխատանքի վայրը, իմ աշխատանքի վայրում գտնվելու համար դատապարտվեմ 13 տարի, նման բանի համար մարդուն դատապարտում են, ես լավ գիտեմ, որ զուտ մենակ նրա համար, որ այդ աշխատանքի վայրի անունը հարսնակար է, այս ամեն ինչը բոլորն էլ ով էլ անում է, ինչ անում է, սա դրա համար, որ հարսնակարում ենք աշխատել ու վերջ, դե չէ մնացածին ում է հետաքրքրում ինչ, հարգելի դատարան, ես այդ օրը ոչ մի կրվի չեմ մասնակցել, ոչ մեկի ծեծի չեմ ենթարկել, ոչ մեկի ավելին ասեմ, չեմ հարված է անգամ, ընդամենը հանգիստ կանգնած խոսալությամբ եղել Էդգար Նիկոյանի հետ կրվի ժամանակ, ու համոզված եմ, որ Նորայր Հայրապետյանն էլ չի ուզեցել ու չի ցանկացել, որպեսզի Վահե Ավետյանին լուրջ մարմնական վնասվածք հասցնի, դեպքը եղել է, նույն բանը կարա ցանկացած մարդու հետ լինի, հարգելի դատարան, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում և խնդրում եմ դատարանին արդարացի որոշում կայացնել, ու ինձ ազատել բոլոր տեսակի պատասխանատվություններից։